Ամիսներ առաջ լսումներ կազմակերպեցինք ճանապարհային երթևեկության հետ առնչվող, որտեղ պարզ դարձավ, որ մեծ ծրագիր պետք է իրականացնենք, որպեսզի կարողանանք բեռնաթափման խնդիր լուծենք։ Տրանսպորտային միջոցների քանակը շատանում է, բայց ճանապարհների թողտվությունը այդքան էլ բան չէ, եւ վերջերս նաեւ տեսանելի դարձավ, որ նույնիսկ հեծանիվը խիտ խցանումների պարագայում չի կարողանում հաղթահարել այդ խցանումները։ Այնպես որ խնդիրը առկախել կամ միայն պարեկային ուժերի միջոցով լուծումներ տեսնելը, դա քիչ է, որտեվ եւ տեղական ինքնակառավարման մարմինները, սկսած շինթույլտվություններից, վերջացրած ճանապարհների թողտվության խնդիրների լուծումից, վերջին հաշվով կանգառներից, կարող է մի մեքենա կանգնի ճանապարհի, հա, անթույլատրելի մասում եւ քաղաքը պարալիզացվի։ Մեքենաների կանգնեցնելու այդ խնդիրներից սկսած բոլորը խնդիրը, այդ լուծումների համար պետք է ունենանք ծրագիր։ Այնպես որ այդ խնդիրը համարենք կա եւ միայն պարեկային ուժերը բավարար չեն։